Կան այլ հարցեր։ Դուք ունեիք հարց։ Գամյացս բումուլի նման բաժնի համանդրությունից ասի էս ձերքի տարի մեր կան։ Ախր մեր ժողովրդին պետքաս հայրենություն, պետք որ գոնե մի 5-10 տարվա մենք հասկանանք, թե ինչ համանդրության օրենքի մեջ են կապվում։ Ոչ թե ողքից գալիս էս սենսի մի քիչ փոքր մի քիչ սենս արի մարդ ինքը իրան ուզում է օրենքը կայուն լինի, օրենքը այդ օրենքի մեջ իրան հստած գա։ Հետո երկրորդ էլ իշխանությունը իրանք տվեք։ Ինչ է նշանակում իշխանություն եկել լավ չի, լավն է։ Մենք ծրել ենք, ուրեմն ինքը լավն է։ Թողեք ինքը աշխատի, ոչ թե կողքից մի հատ հիմարը գալիս էս իշխանությունը լավ չի, որտեղ ես չեմ ընտրել։ Մենք մեծամասնությունը ընտրել ենք, լավ ենք արել։ Թողեք ինքան աշխատեր։ Կայուն ոչ ընդ տարի տեսեք ներողություն, ներողություն, տեսեք։ Շատ կարևոր է, որ իշխանությունը տրվում է, բայց դա լեգիտիմության երաշխիք չի։ Իշխանությունը հակում ունի, ցանկացած իշխանություն, ցանկացած երկրում հակում ունի չարաշահելու իր լիազորությունները։ Եկեք, սա այբուբենա։ Խնդիրը վերաբերում է ինչպես, ինչպիսի սահմանադրական կարգավորումներ ունես։ Քիչ առաջ ես մի հատ օրինակ բերեցի, չէ՞, դեսպանի։ Այսինքն այդ հակակշռի էությունը մեր սահմանությունը ցավոք սրտի չի տալիս ժողովուրդ։ Եվ թե տա այդ հակակշռի մեխանիզմը, խնդիրները ընթացքում կլուծեն, եւ ոչ թե կգան շոմի տայ պայթյուն մեկ էլ ասենք, թե որտեղ այդ պայթյունը հետևանքա տայներ շառնակ խնդիրների չլուծացության։ Իսկ խնդիրները չեն լուծվում, որտեղ դրանց լուծման սահմանադրական մեխանիզմները չեն գործում։ Բանի տեղ չեն դնում, այդ որ ասում է ժողովուրդ, ասում բանի տեղ չեն դնում, այդ բանի տեղ չդնելը պայմանավորված է նրանով, որ չի ապահովում այդ բանը, հիմա ինդումություն է, թե ոնց ենք ընդունում, բայց այլ ընտրանքային միտք պետք է հնչի, չէ՞։ Այլ կարծիք պետք է հնչի, ոչ միայն հնչի, այլ նաև նշանակություն ունենա որոշման կայացման մեջ։ Բա մենք դամայի մասը, մենք 30 տարի տարապեցինք, որպեսզի մենք թույլ տանք այս բան անենք, էլի հերթական անգամ ախմախություն անենք կներեք։ Ես էլ առադառնամ ձեր հարցին։ Տեսեք, հիմա ձեզ համար իշխանությունը լավ